Dopo paravolvim me tere kruedje v panet, min qeve në poskjede dhe përpet kjecëksen piro shmof, uzumem Rusastani, Abkhazjaj, Gagrajit, Soqijit, Lipeckit, Voronezhit, Dambovit, Kurskit, Moskvajit, jef të amër të gëriz me zhëvorti qenë parevnire. Tere orkni ajo. Sino dhe në të nëmej, në e sino dhe linan samas, a o të vërën. Tere orkni kurer jef përnes. Tog asfaz me calvi jef gova bambi yra kanë që njështë kanë kemeq. Gidek, menk petke, mi karevor ban, aveli khore kërpov haskanan ku gitakcenk. Ե սուր փոքին թողոքի մեզ, որպեսզի մեր սպանդախտության օրերի տարիների մեջ, որը ինչքան պետք է ապրենք, կարողանանք հասկանալ ու ճշմարտությունը, ճանաչել ճշմարտությունը։ Տեսեք ինչ ասում, Պողոս Առաքյալը Կողոսացի Ստղտի առաջի գլխի մեջ հենց այսպիսի խոսքեր ասում, առաջի գլուխ Կողոսացիս 5-րդ համարից պիտի կարդամ. Այն ինչի համար, որ պահում է ձեզ համար երկնքում, որի համար առաջուց լսեցինք Ավետարանի ճշմարիտ խոսքը, որով հասավ ձեզ, ինչպես ամեն աշխարհի մեջ և պտուղ է վերում, ինչպես ձեր մեջում են այն օրից հենց, որ լսեցիք ու Աստծո շնորհքը ճանաչեցիք ճշմարտությունով։ Ձերներ առաքյալը շեշտում է, ասում է այդ Աստծո խոսքը, որ լսեցիք, այդ շնորհքը, որի մասին լսեցիք, որ ճանաչեցիք ճշմարտությունով, որ պտուղ ավելը։ Այսինքն ինչ ենք հասկանում, քուրեր եւ պարներ, որ վերջի օրերի մեջ առաքյալը գրում այսպիսի խոսքեր, Պողոս Առաքյալը ասում է, վերջի օրերի մեջ մարդիկ աստվածպաշտպան կերպարանք պետք է ունենան, բայց նրա զորությունը ուրացած լինեն։ Եվ ինչ է տեղի ունենում, սիրելիներ, որ այդ կերպարը մարդիկ ունեն, ինչու համար այդ կյանքի հետ հաղորդ չեն, որովհետև այդ մարդիկ կյանքի հետ հաղորդ չեն, որովհետև այս մարդիկ ճշմարտությունը չեն ճանաչել։ Տեղ տվեք այդ կնոջը նստելու, աղջիկ ջան, կամ գնա թող նստի։ Նստի չէ։ Մենք սիրելիներ, ասում է, որ մենք այդ ճշմարտությունը, ասում է, այն օրից հենց որ լսեցինք ու Աստծո շնորհքը ճանաչեցինք ճշմարտությունով։ Ինչ է նշանակում լսել ու ճանաչել ճշմարտությունով։ Ինչու համար Տեր Հիսուսը ուզում, որպեսզի մենք այդ կիրոջ շնորը ճշմարտությունով ճանաչենք։ Հովհաննես Ավետարանի մեջ այսպես է գրել. Աստված ճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Այսօր շատ եկեղեցիներ կան, շատ ժողովուրդներ կան, ես չէ որ պետք է ասենք, դատավոր չեմ, բայց տեսնում ենք շատերին, որ բոլորն էլ Աստծո մասին խոսում են, բոլորն էլ Աստծո մասին վկայում են, բոլորն էլ Աստծո մասին մեծ-մեծ բաներ կարող են ասել, բայց երբ որ նայում ես այս մարդկանց կյանքի մեջ, տեսնում ես, որ այս մարդիկ հեչ գաղափար չունեն Աստծո հետ, որ այս մարդիկ Աստծո կյանքի հետ հաղորդ չեն։ Ինչու, որովհետև ճշմարտությունը այս մարդիկ այդ տիրոջ շնորը, որ փրկարար է, ասում Աստծո շնորհքը երևացավ, որ փրկարար ամեն մարդուն փրկելու համար, այս մարդիկ այդ շնորը չեն ճանաչել։ Այս մարդը չի հասկացել ինչ է ուզում Աստված։ Այս մարդը չի հասկացել, թե Աստված իրան ինչի համար է բերել։ Այս մարդը չի հասկացել, որ Աստված իրա որդու Քրիստոս կյանքին, երբ որ մերցրեց, ինչու համար մերցրեց։ Այս մարդը հասկանում է, որ իմ սրտի ուզածնելի, իմ գաղափարներն էլի, իմ հասկացողությունն էլի, ինչ որ ցանկանում եմ փապակում եմ ըղնի, դա է Աստված պաշտությունը։ Բայց սա չի քուրեր եղբայրներ։ Շատ բաներ կա, որ մենք չենք կարողանում հասկանալ։ Տեսեք, այսօրվա ամենամեծ մեղքերից մեկը դա անհոգությունն է, որ հավատացյալ մարդը անհոգ է։ Եթե որ մարդին կարող ասեն, դու գիտես, գիտեն, ասեն, դու ասում են, դու մեղքի մեջ ես, մեղքի պատճառով դու ես չես անում, ես չես անում, իհարկե, անհոգ է մարդը, Քրիստոս կյանքի հետ հաղոր չի, այդ մարդը մեռած է հոգևորապես։ Եվ ինչ են ուզում այս մարդի մար ասես, այս մարդ իր սրտի ուզածն է մանգալիս, ինչու որտեղ ճշմարտությունը չի ճանաչել։ Տեր Հիսուսն ասում է, ճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Եվ տեսեք առաքյալը նորից է շեշտում, ասում է, որ հավատացինք Աստծո շնորհքը, լսեցինք ու ճանաչեցինք ճշմարտությունով։ Սերներ, այսօր ինչքանով ենք մենք լսել։ Գիտեք, մենք կարող ենք շատ մեծ-մեծ խոսել։ Մի եկեղեցին նոր ստեղծող եկեղեցի էր, այցելեցինք Ծոխում,
Եվ հիմի, այս մարդիկ չգիտեն ճիշտ մարդ խոսքը։ Դես ավազում են մեկը, դեն ավազում ես անեմ, չգիտեմ ինչեր անեմ, որ նմենք կեզ ես ենք անեմ, մեն ենք անեմ, հասկանում ենք ես մարդի հասկացավություն, լավ մենք ասում ենք չգիտենք, մենք ոնց որ սկացել ենք, սենց ենք գնում, մենք ավետարանը չենք հասկացել, օգնենք մեզ։ Ձերներ, մեզ պետք է ճանաչել այդ ճշմարտությունը։ Եվ շնորհքը տիրոջ եկել է, որպեսզի այդ ճշմարտությունը մարդը ճանաչի։ Այսինքն հարցը շնորհքը նա է, որ մարդու օգու աչքերը բացի, որ մարդը այդ Քրիստոս կյանքին ճանաչի։ Որտեղ Սատանան ասում է, այս է կյանքը։ Սատանան ասում է, այս աշխարհի մեջ է կյանքը։ Կեր, խմի, քեֆ արա, ոնց ուզում ես ապրի, սա է կյանքը։ Հավատալի ասում Քումար, էլի Քումար աղոթի, դեռևս այդ ժամանակ մեկ-մեկ հավաքույտների գնա։ Ես լսի ասում խոսքը, աշխարհի մարդ չսպանես, ես չանես, ու վերջը, յոլա գնա մի կեր, պես ա։ Բայց սա չի իրականությունը, եղբայրներ քույրեր։ Իրականությունը Քրիստոսի հետ մեկանալն ա, Քրիստոս կյանքի հետ հաղորդ լինելն ա։ Իրականությունը, որ մարդ այդ Աստծո հետ անձամբ հաղորդակցվի ու իր այդ անձամբ կապ ունենա։ Եվ նրա այդ մեկանա, սա է ամբողջ իրականությունը։ Եվ ասում եմ, լսեք ու ճանաչեցինք, ճանաչեք։ Այսօր գիտեք, մենք կարող ենք շատ բաներ, շատ մարդկանց մասին խոսել, պատմել։ Շատ մեծ աշխարհիկ մարդկանց, ղեկավարներ, թագավորներ, բոլորի անունները գիտեք, կարող ենք ասել, ասենք հա, որտեղ նկարը ցույց տան, ասենք մենք այս մարդին ճանաչում ենք, որտեղ ասեն անուն ազգանունն ասենք, կյանքը պատմենք, կարող ենք, բայց մենք այդ մարդին չենք ճանաչում։ Այսինքն ինչ արժանակում ճանաչել, հաղորդակցվել, շփվել, նրա հետ մտերմանալ, նրա հետ ընկերանալ, նրա հետ մեկանալ։ Այսօր մենք կարող ենք Հիսուսի մասին պատմենք, շատ պատմենք, Հիսուսի մասին կարող ենք շատ խոսենք, Հիսուսի մասին կարող ենք շատ վկայենք, Հիսուսի մասին կարող ենք շատ մեծ հրաշտել պատմենք, ու ասենք Տերին կյանքի մեջ սա արավ, նա արավ, իրոք ինքը արել ա ու անում ա փառքին նրա համար, բայց սա չի կարևորը, կարևորը որ դու իր այդ մեկանաս, իրան ճանաչես, ինքը արել ա իզ դու, իզ ես։ Դա մարդ ասում փոքին օգնի քուրեր եղբայրներ, ես չեմ ուզում գիտեք որ մենք խապված մարդիկ լինենք, այսօր առավոտ նոր պաշտան գիրքը կարդում էի եւ զանգեցին Ջրաշենից, ուրբաթ օրը մի ազնվորություն էր, գնացել էինք, իրա բարեկամը մահացել էր, մեր քուրերից էր, հովարկավորություն էր, պաշտամունք արեցինք, զրույց էինք անում, խոսացինք իրար հետ, Սեթո ջան, ոնց ես, լավ, բան արտակ ախպեր, տունը սարքել ա, բան ուրախացանք, ասի պրծել ես, ասա մնացել ա երկու հատ պլենտուզի բան դնեմ, ասի դեր ասեցի, ասի տունը ասեցի, էլ ա լավ, ագին ասի եթե լավ չարեցին, գիտես չէ որ պետք դվայնագրիտ խոսամ, մեր մարդուն ախպոր ախպերն էր։ Մեկ է զանգին առավոտ, թե վերա կացրու ես մարդը մի անգամից, չէ, վերջացավ, կյանքին վերջակետ դրվեց, մահացավ։ Ով գիտի իրա կյանքը երբ ա վերջակետ դրվելու։ Դա մարդ քուրեր եղբայրներ, Ձուր գիրքը ասում ա, այսօր ա օրը, երբ որ նրա ձայնը լսում եք, մի խստացնեք ձեր սրտերը, և Տերն ուզում ա, որ ճանաչենք այդ ճշմարտությունը, այդ ճշմարտության հետ մեկանանք, այդ ճշմարտության հետ հաղորդ լինենք, որ այդ ճշմարտությունը մեզ պիտի ազատ անի։ Ասում ան, լսեցինք ու ճանաչեցինք։ Գիտեք Սատանայի ամենամեծ հաջողությունը կայանում ա նրա մեջ, որ հավատացյալ մարդին գցի անհոգության մեջ, անհոգության մեջ։ Միակ միր հաբերեմ ես մարդի վրա, միակ քուն հաբերեմ ես մարդի վրա, միակ հադե ոչինչ, ես մի օրը չգնացիր, բան չկա, դե մի մարդ ես էլի ստացվեց գործ, ես մի օրը չգնացիր, լավ ես մի օրը չկարտացիր, բան չկա, դե մի ինչ անեք, հոգնած ես, բան չկա, եք ուզում եք շատ ես կարդում, եք ուստեղ եք կհանես, լավ ես մի օրը, որ ես մի բանը չարեցի, բան չկա, սաղ կյանք տարել ես, եք ուծել օրեք անես, քիչ, քիչ ու ես մարդը գնում անչի մեջ, ամենամեծ մեղքի մեջ, և ես մարդը կործանվում ա, և որից հետո գալիս ա արդեն, էլ դատել, էլ բամբասել, էլ չարախոսել, էլ տարբեր հանցանքներ ու անօրինություններ գործել, ինչի որտեվ Սատանան հաջողում ա այս մարդին ճշմարտությունից հեռացնել։ Այսօր առավոտ տես հարցը տալես, մո պապ, ես ինչ ասեմ տղա չար, ինչքան տիրոջն ես մոտենեմ, այնքան մեղքից հեռանում ես, ինչքան Քրիստոս կյանքին մոտենեմ ես, ինչքան նրա հետ ապրում ես, ինչքան նրա հետ հաղորդակցում ես, այնքան մեղքից հեռանում ես։
Ինչքան Քրիստոսի ծերանում ես, այնքան մերտ մա թակավորելու կյանքի մեջ։ Սա իրականությունը, ուրեր եղբայրներ, դո Սուրբ Հոգին օգնում ես, որ մենք, նորից եմ ուզում, բարեկամներ, որ մենք լուրջ նայենք, ճանաչում ենք Տիրոջը, թե չէ։ Հայրա մասին գիտե, Հիսուսի մասին խոսում ենք, դեմ մնի կյանքներս կարանք դնենք, ասենք, դոշ տանք, խոսանք, ես անենք, բայց ճանաչում ենք մենք իրան, թե չէ։ Այ երանի նրան, ով որ ճանաչում է։ Իսկ դեմ ասում է, ճանաչեք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Եթե ինչ չի ազատի, մարմնի ազատությունից, որ դեզ վազենք, ծուլի-ծուլ լինենք, շալախոպարենք, ոչ, մեղքի իշխանությունից, սատանայի գերությունից։ Այս եղբայրը այն օրը երիտասարդականը մի բան պատմեց, ասա մի հատ տատիկի, մեր տատերից մեկը արմահոսում է, տանում են Երևան ամենալավ կենտրոնը, աստիկ բժշկական կենտրոնն է, ստուգում են ապարատներով, ասում են Մարիկ ջան, դու արյան ռակ ես, արմահոսում ես բարեկամներին, սա ասում ենք մեռն է, գալիս են նստած, ասում են ինձ պարզ ասեք ինչ հայր է, ասում են դե Մարիկ ջան, դե սենց իրանց լեկոզա, մեկոզա է, սեն ասում են ինչ, ասում են լապա, մի հայր են ասեք ինչ ա դա, այդ ձեր լեզուն չեմ սկամ, դե ասում են այ կնիկ, մեծ կնիկ ես արյան ռակ ես, ասում են չեմ հավատում, դե խի ասում են այդ ես ասում առաջ օրը, Քրիստոս արյանը ունեմ նետ հաղորդել է, ես Քրիստոսի արյունը խմել է, այդ արյուն եկել այն արյունն ա միացել, ոնց կարա Քրիստոսի արյունը ռակ լի, ես չեմ հավատում, ձեր ապարատները սուտ ա, այ կնիկ ասում են, քանիս դու ասում ա տարեք մի հատ ես տուգեք, սուտ ա, չեմ հավատում, տանում են նորից տուգում, գալիս ասում են ոյ քեզ հրաշք, ես տատը գնում ա միրամա, մանա գալի, քեֆ անում թող գնա, ճղորդ ջան, մենք պետք ա այդ կյանքի հետ հաղորդենք, այդ տատը այդ կյանքի հետ հաղորդա, կարողա գաղափար չունի, կարողա շատ բաներ չգիտի, բայց այդ Քրիստոս կյանքի հետ հաղորդա, ճանաչում ա, ոնց կարա ասում ա Հիսուսի արյունը իմ մեջ գալով ռակ լի, նա ռակին կյանք տվողնա, նա ռակին փրկողնա, դրա համար քուրեր եղբայրներ, ճանաչենք այդ ճշմարտությանը, հաղորդենք այդ Քրիստոս կյանքի հետ, սա ա ուզում Աստված, և երբ որ իրա հետ մեկացան կերնացած հարցերի մեջ, էլի ական չի, բայց այսօր սատանան բերեմա, էլ տունը, էլ տեղը, էլ կնիկը, էլ երեխեն, էլ գործը, էլ էսը, էլ էն, էլ էն, էլ էն, հոգսը, պրոբլեմը, ու գիտեք ինչ արա, մանա գալիս, որ մեկին միակ քաղության նոխաս գտնի, հին ուղտի մեջ էսպես էր, ասում էր, երբ որ մեկը պետք ա գնար մեղ գործեր, Իսրայել ժողովրդի համար, ասում էր երկու հատ այծ վերուն է, երկու հատ էծ, ու տանեն քահանայի մոտ, քաղության նոխաս կար մի հատ, քահանան մեկին զոհեր անեն, արմը կսում էր, մեկին վրա էր ձեռը դնում էր աղոթում, ասում էր տեր, ներ Իսրայել էս արային անավ, ասում էր տարեկանապատը մեզ էծին բաս թողեք, քաղության նոխաս, համի շատ հավատացյալներ, քաղության նոխաս գտնում են իրանց եղբայրներին, քույրերին, սրան, նրան, իրանց գերանները թողած, սրան նրա չոպը լսում են, ուղնում են ասում են, բայց ասենց հրավ, դրա համար ես սենց արեցի, ես մարդիկ ասում չեն ճանաչում, Տիրոջը ճանաչող մարդը միայն իր կուրծ գծեցում ասում է, տեր ների, ես եմ, մեղավոր եմ, ինձ ողորմամ, կանգնեք աղոթքի, մեր տիրունական հայտներով պիտի սկսենք մեր ստով ապաշտարանքը, ովքեր ֆիզիկապես ի վիճակի չեն, կարող եք նստել, ովքեր ի վիճակ են, կանգնեք ոտքի, ասենք, փառավորենք մեր Տիրոջը։